Ուրեմն 6 տարի համարյա ամեն վիդեոներիս տակ ես տեսնում եմ այս տիպի կոմենտարիաներ, թե ես ուր եմ եղել 44 օրվա պատերազմի ժամանակ եւ ինչ եմ արել արցախյան պատերազմը հաղթելու համար։ Ուրեմն իմ հարգելի Նիկոլի հպարտ քաղաքացի, 44 օրվա պատերազմի ժամանակ ես եղել եմ ահա այստեղ նստած, լուսաբանելով Արցախում ինչ է կատարվում։ 2 ամիս առավոտվանից երեկո ամեն օր ես եթերներ եմ արել, փող եմ ուրացել, հավաքել եմ 850 հազար դոլար, ուղարկել եմ ֆրոնտ, որպեսզի գերագույն հրամանատարը կարողանա ինպես մարդկանցով այսպես փողեր հավաքի, ինչ-որ բան անի ու հաղթի այդ պատերազմը։ Հիմա նայեք, հարգելի իմ հպարտ քաղաքացիներ, ես գտնում եմ, որ ես շատ քիչ բան եմ արել, համարյա բան չեմ արել, դրա մասին քիչ եմ էլ խոսում, բայց ես իմ 10,000 պատպիսչիկներով կարողացա հավաքեմ 850 հազար դոլար ու ինչ-որ մի բանով կարողանամ օգնեմ իմ երկրին։ Հիմա դուք ասեք, իմ պես քպականերից ինչ որ մեկը կա, որ իմ պես ինչ որ մի բան արած լինի։ Գոնե լավ 50%-ը ով արել, Արաբատ Միրզոյանը կամ Սիսին, ով ա ինչ որ 50%-ով արել այն ինչ որ ես եմ արել, իսկ ես շատ քիչ բան եմ արել։ Այդ քչի չափով ով ինչ որ մեկը արել ա։ Լավ, բերեք այդ 300 քպականերին հավաքենք, Աննա Հակոբյանի հետ միասին, Նիկոլ Փաշինյանցից բոլորին այդ կուտոկին հավաքենք իրանց ռեսուրսներով, այն 10 միլիոն հայ ազգը, որ կանգնած ա եղել Նիկոլի հետևին ու Նիկոլը դա չի օգտագործել։ Նիկոլը իրանց քպականներով ինչ ա արել, ինչ չափ, որ մենք կարողանանք հաղթենք արցախյան պատերազմը։ Ես իրանից շատ բան եմ արել, իսկ ինքը իրանց քպականներով պրոստը հանձնեց Արցախը։ Իրանք դաժե Արցախը հանձնելուց հետո այն մեր փողերը, որ մենք ուղարկել էինք հիմնադրամ, հանեցին, իրանց պարգևավճար տվեցին։ Հիմա ձեզ հարց, իմ հպարտ Նիկոլի քաղաքացիներ, ձեզ էս կուտոկը ինչին ա պետք, որ էս մեկի կեսի չափն էլ չի կարողանում անել, որ էս բոլորը հանձնող ա։ Մի հատ սենց ձեր ուղեղները սենց կտցրեք, կարող ա սենց երկու թելիկներ սենց տկ իրար կպնել, սենց մատորիկներն աշխատա, դուք հասկանաք, որ դա սա ձեզ պետք չի, սա ռակ է, որ ձեր օրգանիզմին կպած է։ Ձեզ մի հատ հարց տվեք, իսկ դուք ինչ եք արել 44 օրվա պատերազմի ժամանակ, ինչ եք արել հաղթելու համար։ Եթե դուք արել եք ինչ-որ մի բան ու տեսնում եք, որ այս կուտոկը ձեզ հանձնել ա, ուրեմն դուք ազատվեք սրանցից։ Երրորդ անգամ փոսը մի ընկեք։